Կենտրոնական բանկի խորհրդի անդամի թեկնածուն ԿՊԱ-ական Լևոն Սահակյանն է, ԱԺՆ-ի խորհրդական Երևանի ավականու գործող անդամ։ Ազգային ժողովում իր ելույթի ժամանակ Լևոն Սահակյանն անդրադարձավ Հայաստանի վրա համաշխարհային գնաճի ու աշխարհաքաղաքական զարգացումների ազդեցությանը։ Նա նշեց, որ տնտեսության պատկերն էականորեն փոխվել է ռուս-ուկրաինական պատերազմի պատճառով։ Ամեն ինչ անորոշ է ավելի, քան երբևէ։ Գործընկեր երկրի նկատմամբ ֆինանսական պարժամիջոցների գործիքակազմը փոխվում է շատ արագ և կտրուկ, ֆինանսականից անցում կատարելով երբեմն նաև տնտեսականի, ինչին զուգահեռ ականատեսենք լինում հայելային արձագանքների, որոնք իրարվում են Ռուսաստանի Դաշնության կողմից։ Բացարձակ աննախադեպ էր որևէ երկրի պաուստի նկատմամբ այսպես կոչված պարալիզացումը, այն անգամ հորատեսական սցենարներում չընդգրկված քայլ է։ Կարծում եմ, այս ամենի ազդեցությունը, ազդեցության վերջնական գնահատական տալը դեռ վաղ է, քանի որ գործընթացը ոչ դադարել է, ոչ էլ հայտնի է գործընթացի զարգացման որևէ սցենար։ Ընդդիմադիր պատգամավոր Արծվիկ Մինասյանը շեղվեց թեմայից ու անդրադարձավ նախորեի սկանդալին, թեման շարունակվեց Արցախը հանձնելու փոխադարձ մեղադրանքներով։ Նիկոլ Փաշինյան այս ամբյունից արձանագրեց, որ զորքերի հետ քաշման հրամանը ինքն է տվել, և այն հողերը, որոնք որ գտնվում էին Հայաստանի Հանրապետության իրավազորության ներքո, անցել են թշնամուն։ Արծվիկ Մինասյանը նաև շեշտեց, քաղաքական գնահատականն ու պատգամավորի կարծիքը չպետք է շփոթել հայ հոյանքի հետ, իսկ այնինչ երեկ լսեցին Նիկոլ Փաշինյանից այս ամբյոնի մոտ, պատգամավորի խոսքով հայ հոյանք էր։ Արտահերտ ելույթով Ռուբեն Ռուբինյանը պատասխանեց Արծվիկ Մինասյանին. 5 տարի էս հանրության դիմաց գանք, sense show-ներ անենք, հա։ Հստակ պատասխան տվեք ինձ, սիրելի ընդդիմադիր գործընկերներ, հարց համար 1. 7 շրջանները նախկին լղիմի շուրջ, 7 շրջանները, ինչ եք դուք համարել, ինչ եք համարում, և ինչու են ձեր քաղաքական ուժերի ղեկավարները բանակցել նշյալ շրջանների հանձման շուրջ, բնականաբար, ինչպես ասացի, այլ հարցերի շրջանակներում։ Տիգրան Աբրահամյանը հիշեցրեց, 2020 թվականի պատերազմից հետո կորցրել ենք ոչ միայն 5 շրջանները, այլև Շուշին, Հադրութը, գյուղեր Մարտակերտի, Ասկերանի ու Մարտունու շրջաններում։ Անիսողոյան, ժամը լրատվական։